Արևիկ Կինոյանը կարտիկամ գյուղյան երիտասարդներից է, ով միշտ աչքի ընկնում իր ակտիվություններով։ Արևիկն արդեն 3 տարի է, ինչ բարի և գիմնաստիկայի դասեր է անցկացնում գյուղում։ Ունի 2 խմբակ՝ մեծերի և փոքրերի, դասերի են հաճախում 25 աշակերտ։ Բարում եմ արդեն 5-6 տարի է, բարել սիրել եմ փոքրուց, և երբ որ 10-11 տարեկան էի, սկսեցի հաճախել ախալքալակ Սեդա Հակոբյանի մոտ, և երբ որ հաճախում էի արդեն 2-3 ամիս է, ընկեր Սեդան ինձ նշանակեց իր օգնականը գիմնաստիկայի ոլորտում, և ես այնտեղ հաճախեցի 2-3 տարի, և դրանից հետո պանդեմիայի պատճառով ստուդիան փակվեց, և ինձ հետ գյուղից հաճախում էին երեխաներ, և այդ երեխաները առաջարկեցին, որ կարելի է հավաքվել և պարել միասին։ Եվ մենք սկսեցինք հավաքվել, պարել, ես զգացի, որ ուղղակի տան պայմաններում հնարավոր չէր այդպես պարել, և իմ հայրիկը մեր տանը հատկացրեց մի սենյակ, որտեղ որ ես սկսեցի պարապել երեխաներին։ Երեխաների հետ ես շատ լավ եմ լեզու գտնում, որովհետև նրանք իմ տարիքի են, և փոքրիկների հետ, և մեծերի հետ, և մենք միասին շատ լավ ժամանակ ենք կարողանում անցկացնել, և մեր դասընթացները անցնում են շատ ուրախ և հետաքրքիր։ Դժվարություններ գրեթե չեն լինում, որովհետև եթե ինչ-որ բան չի ստացվում, մենք կենտրոնանում ենք դրա վրա և սկսում ենք դա կրկնել այնքան, սովորել, մինչև որ բոլորը կարողանան և բոլորը միասին հավասար պարեն։ 3 տարի հաճախել է Անի Դեն ստուդիոն, այնուհետև 2021 թվականին Թբիլիսիում վերապատրաստում է անցել։Ես արդեն 2 տարի է գալիս եմ բարի։ Ես սիրում եմ հայկական վրացական բարեր։ Շատ լավ աղջիկը մեր վրան չի ջղանյանում։ Անընդհատ բարեմ կարևոտվեն գիշեր։ Երեխաները նշում են, որ Արևիկը շատ ընկերասեր ուսուցչուհի է և նրա հետ աշխատեն շատ հաճելի է ստացվում, հաճույքով են հաճախում դասերի։ Ես արդեն 3 տարի է գալիս եմ Արև Դեն ստուդիո։ Ես սիրում եմ հայկական ոճի բարեր, ինքը շատ լավ ազնվորություն է, ես նրան շատ եմ սիրում, ունեմ շատ ընկերներ, որոնց է հարաբերությունները շատ լավ են։ Երեխաների ծնողների խոսքով նրանք մեծ սիրով են ուղարկում նրանց բարի դասերի և հույս են հայտնում, որ երեխաները ապագայում շատ հաջողությունների կհասնեն։ Նա շատ բարի ամենակարևորը, խելացի, նպատակասլաց, տաղանդավոր աղջնակ է։ Իմ դուստրը նույնպես 2 տարի է, ինչ արդեն հաճախում է այս Արևներ խմբակում։ Ծնողների կողմից կարող եմ ասել, որ շատ մեծ սիրով և ուրախությամբ ուղարկում ենք մեր երեխաներին այս պարային խումբ։ Երեխաները մեծ սիրով, հաճույքով են գալիս, արդեն մասնակցել են տարբեր պարային մրցույթներին, ցուցաբերել են իրենց գեղեցիկ պարային համարները։ Արևիկը մասնակցել է տարբեր փառատոնների, մրցույթների, աշակերտների հետ գնացել են Թբիլիս։ Նաև նշենք, որ Արևիկ Կինոյանը ջավախ երգի և բարի համույթի սաներից մեկն է։ Քրիստինա Օքրոյան, Հակոբ Ասլանյան, Օբյեկտիվի համար։